Առողջապահության ապահովագրության համակարգում բազմաթիվ խնդիրներ կան, թեպետ շատ քաղաքացիներ օգտվում են եւ ասում են լավ է, վատ չի, բայց տեխնիկական խնդիրներ նախ շատ կան, որ Արմեդ համակարգը նորմալ չի աշխատում, ֆինանսավորման հետ կապված խնդիրներ կան, բյուրոկրատիան շատ է եւ այսպես շարունակ։ Նաեւ ասենց հարցերի փունջ ձևակերպեմ, նաեւ ֆինանսավորման մասով ասում են, որ ինչպես պետպատվերի դեպքում, այնպես էլ այս պարագայում բան չի փոխվել։ Օրինակ հետազոտությունը կամ բուժ սպասարկումը, ծառայությունը արժի X դրամ, ասենք 500,000 դրամ, բայց նախարարությունը փոխանցում է շատ ավելի քիչ։ Էլի այդ մնացածը կամ պետք է այլ ճանապարհով փոխանցեն կամ Հարգելի գործընկերներ, ոչ մեկ չէր ակնկալում, որ առողջության ապահովագրության բարեփոխումը մի կոճակ է, որ պիտի սեղմենք եւ ամբողջ 100%-ով ամեն ինչ բոլոր օղակներում վայրկյանի ճշգրտությամբ աշխատի։ Մենք առաջնորդվում ենք հետեւյալ կարգախոսով, նշանաբանով եւ աշխատանքի սկզբունքով։ Սա շատ ահռելի մեծ բարեփոխում է։ Իր մեջ ներառում է 1 միլիոն 600 հազար հոգի, բուժաշխատողների մի մեծ շրջանակ եւ այո, կան փոքր տեխնիկական խնդիրներ, որոնք ընթացքում են շտկվում, կան մարդուն ավելի պարզ եւ հեշտ դարձնելու աշխատանքներ, որոնք շարունակական են լինելու, այո, սպասարկման ավելի կարճ ժամկետներ, որոնք մենք աշխատելու ենք, եւ սա նորմալ ընթացիկ փոքր եւ լինում են նաեւ որոշակի կարգավորումների առումով եւս փոփոխությունների կարիք։ Կարծում եմ, որ սա շատ ֆինանսավորումը կանդրադառնամ, շատ նորմալ գործընթաց է։ Այսինքն համակարգը պատրաստ չէր, չէ՞, այս Համակարգը փոփոխությանը։ պատրաստ էր, համակարգը ներդրվել է, համակարգը, եթե մենք սպասեինք, այդ էլ չգիտեմ ինչ է նշանակում պատրաստ, եթե դու բուր չես ընդունվել, Թեկուզ այդ մանր տեխնիկական խնդիրներով պայմանավորված։ Դա նշանակում է դա բարեփոխում չի։ Եթե մի բանը սովորական ընթացքներից տարբերվող չէ եւ իր մեջ չի ներառում նաեւ նոր գործընթացներին սովորելու աշխատել, նշանակում է դա բարեփոխում չէր, այլ հինն է, ինչ որ կար, ինչին մարդիկ սովորեն։ Գալով ֆինանսավորմանը, խնդրեմ կոնկրետ նայեք, ինչ է նշանակում ցածր քիչ ենք վճարում, դա ինչ գնահատական է, կան, խնդրեմ ես, մենք առաջիկայում, լսեք, բայց ես ձեզ պատասխանեմ, եթե հարցը բաց կմնա, էլի հարց կտամ։ Ուրեմն, այո, որոշակի ծառայությունների, տեսեք, 1000-ից ավել ծառայությունների ցանկում կան որոշ ծառայություններ, որոնք մասնագիտական մեր, ուրեմն, նաև հանդիպումների ժամանակ հարց է բարձրացվել դրանց գնագոյացման կամ չափի մասով, համավճարի մասով։ Մենք մեր համար դրել ենք առաջին մեկ ամսվա համար, ուրեմն, հավաքելու բոլոր արձագանքները, մենք մասնագիտական բոլոր ուղղվածությունների հետ աշխատանքներ տանելու ենք, հասկանալու բարձրացված հարցերից որոնք են իսկապես օբյեկտիվ հիմնավորված եւ միանշանակ աշխատելու ենք այս դրա շուրջ։ Նախարար, աղբի գերությունից վերադարձած հայերը ինչ վիճակում են այսօր, թարմ տեղեկություններ կհայտնեք։ Ուրեմն երեկ երեկոյան ես այցելել եմ Վադիմ Խաչատրյանին, այսօր նրան որոշակի հետազոտություններ լրացուցիչ կիրականացվի եւ ընդհանուր առմամբ նրա բուժման ընթացքը արդեն մեր մասնագիտական թիմերը կվարեն, հաջորդիվ ինչի որ կարիք կլինի կապահովենք։ Մյուսները ասում են, որ վատ է նրա առողջական վիճակը, կարծեմ այդ Վագիֆի չէ, մյուսի մասով է, Քեջյանի մասով է, Ուրեմն հաջորդիվ այսօր, ուրեմն մյուս մեր քաղաքացիներին, ովքեր որ ուրեմն կգտնվեն բժշկական կենտրոնում դեռ, ես միանգամից իհարկե կայցելեմ։ Ուզում եմ ասել, որ նրանց վիճակը եւս գնահատվում է բավարար։ Հաջորդիվ, եթե լրացուցիչ, ուրեմն բժշկական խորհրդատվության կամ հետազոտությունների արդյունքում կլինեն, կարձանագրվեն առողջական խնդիրներ, ապա մենք մեր ընթացակարգերով կապահովենք։ Տիկին Ավանեսյան, մի կոնկրետ հարց եմ ուզում ձեզ տալ։ Մարզային հիվանդանոցները ինչքանով են պատրաստ ապահովագրության, որովհետև օրինակ ես օրինակ ունեմ, ահազանգ ունենք, Մարտունի հիվանդանոց պետական գնացել է քաղաքացին, բժիշկը ասել է, ես միայն վճարովի ծառայություն եմ մատուցում։ Հարգելիներս, մենք ունենք մոտ 600-ից ավել բժշկական կենտրոններ, որտեղ աշխատում են տասնյակ հազարավոր բժիշկներ։ Այո, գուցե ինչ-որ մի բժիշկ ճիշտ տեղեկատվություն չի փոխանցել, մենք այդ բոլոր դեպքերը խնդրում եմ տեղյակ չեն ապահովագրությունից։ Բժիշկները տեղյակ են, եթե տեղյակ չլինեին, 80 հազարից ավելի քաղաքացու այս 14-5 օրերի ընթացքում չէին կարողանա սպասարկել։ Այո, կան բժիշկներ, որ դեռ ամբողջությամբ չեն հասցրել ամբողջ տեղեկատվությանը տիրապետել, ինչի ուղղությամբ մենք աշխատում ենք եւ ԲԿ-ների հետ պայմանագիր դեռևս չեք կնքել։ Բժշկական կենտրոնների հետ պայմանագրերը կնքված են, Բոլորի։ Մարզային բոլոր Ինչ է նշանակում մարզային բոլոր բժշկական կենտրոնների։ Մասնավորեցրեք, ինչ է նշանակում բոլոր։ Մարզերում գործող բոլոր բժշկական կենտրոնների մասին։ Ուրեմն Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ենթակայության տակ գտնվող բժշկական կենտրոնները ունեն կնքված պայմանագրեր, որի շրջանակներում էլ իրականացում են սպասարկում։ Նախարար, Բաքվից վերադարձած մեր գերիների թեման շարունակելով, քանի որ իրենց գերության ընթացքում բազմաթիվ է եղել տեղեկատվությունը իրենց առողջական վիճակի վատթարացման վերաբերյալ, Վիգենի վերաբերյալ, Վագիֆ Խաչատրյանի վերաբերյալ։ Հիմա տպավորություն է, որ կարծես թե Բաքվին մենք փորձում ենք քաղաքակիրթ ներկայացնել, այնտեղ ամեն ինչ լավ է եղել, իրենց առողջական վիճակի հետ կապված ամեն ինչ կարգին է, որտեղ մարդիկ հացադուլի մեջ են եղել օրերով, անգամ չի կարողացել խոսել, հիմա տեղափոխվել են Հայաստան, Անվաստայլակ չեն տվել։ Հարգելի գործընկերներ, դուք ինձ հարց եք ուղղում առողջական վիճակի մասին։ Ես ձեզ օբյեկտիվ ներկայացնում եմ իրավիճակը, ներկայացնում եմ նաև հաջորդիվ մեր ձեռնարկվելիք քայլերը։ Թե դուք ինչ եք դրանից ենթադրում, չեմ կարող ասել։ Ես թույլ տվեք վերջացնեմ։ Ուրեմն մեր քաղաքացիներին անհրաժեշտ բուժօգնությունը կամ նրանց վերաբերյալ բժշկական տեղեկատվություն մենք չենք պատրաստվում, ուրեմն այսպես հաղորդել համայն աշխարհին։ Եթե ուրեմն հաջորդիվ ունենաք հարցեր, կխնդրեմ մեր ժամանակ տաք, այդ մարդիկ կարիք ունեն դեռ մի պահ հասկանալու, ընկալելու, որ Հայաստանում են, ամեն ինչ լավ է եւ եթե կլինեն նրանց կողմից ցանկություն պատմելու իրենց առողջական վիճակի մասին, նրանք Տիկին կներկայացնեն։ նախարար, դուք էլ եք 9 միլիոն պարգևավճար ստացել։ Կառավարությունը արդեն այդ մասով պարզաբանումներ ներկայացրել է, ես էլ հայտարարագրվող անձ եմ, հայտարարագիրս կներկայացնեմ Որքանով է ազնիվ այս աղքատության Ես պայմաններում։ զարմանում եմ, որ դուք այս հարցը տալիս ա։ Դուք կառավարության որոշումների ընդունման ժամանակ չէիք արձանագրել, որ պետական համակարգի աշխատանքի վարձատրության հետ կապված նոր ուրեմն որոշում է կայացվել եւ սա վերաբերում է ամբողջ պետական համակարգին։ Դրան նախորդել էր վարչապետի հանդիպումը պետական համակարգի մեր մարմինների աշխատակիցների հետ եւ մենք խնդիր ունենք մեր պետական համակարգում ներգրավելու մասնագետների եւ պահելու այն ռեսուրսը, ինչը որ մեզ օգնելու է մեր պետության զարգացման համար։ Նշվել է, որ 2017 թվականից առ այսօր Հայաստանի Հանրապետության բյուջեի նման աճը ենթադրում է կրկնակի, եռակի, քառակի աշխատանք, ինչին մենք պետք է անդրադառնանք։ Դուք բոլորդ, ներողություն, հարց եք տվել, թույլ տվեք պատասխանեմ։ Դուք բոլորդ ուզում եք, որ պետական համակարգը լավ աշխատի, այնտեղ լինեն արհեստավարժ մասնագետներ եւ նորից եմ կրկնում, այս վարձատրության նոր մեխանիզմը ընդունված է բաց թափանցիկ կառավարության որոշմամբ, հստակ սկզբունքների հիման վրա, արդյունքահեն բոլոր պետական մարմինները ունեցել են հաշվետվողական առանձին ձևաչափ իրենց կատարած աշխատանքի առաջնահերթություններին հասնելու եւ այո, պետական համակարգը ստացել է համապատասխան փոխհատուցում։ Արդար լինելու մասով ենք ասում։ Ուրեմն իսկ արդար է, որ պետական համակարգը Ձեր յուրաքանչյուր չորրորդ, չգիտեմ ինչ ցուցանիշ եք նշում, բայց հենց պաշտոնական։ Հենց աղքատության վերացման մասով պետական համակարգի աշխատանքն է եղել, որ այդ աղքատության ցուցանիշը իջել է եւ մեր տնտեսվարողների, որոնք որ մեր Հայաստանի զարգացման հենասյունն են, նրանց տնտեսական աճի պոտենցիալը ամբողջությամբ ապահովելու մեջ հենց պետական մարմիններն են։ Ավելի ցածր օղակների աշխատակիցները համաչափ, ինչպես օրինակ դուք չնշեցիք իհարկե կոնկրետ թիվը, մարդիկ եղել են 6 միլիոն, 7 միլիոն, 8 միլիոն է պարգևատրել։ Օրինակ Հայփոստը, որը նաև էլի պետական մարմնին է պատկանում, Հայփոստի աշխատակիցները դժգոհում են, որ իրենք ընդհանրապես պարգևավճար չեն ստացել։ Հիմա արդարության սկզբունքով եթե առաջնորդվենք, վերին օղակում գտնվողները, ովքեր ստանում են Հարգելի գործընկերներ, ես ասում եմ, որ փոխհատուցման եւ վարձատրության այս մեխանիզմը կարող եք բացել, կարդալ ինչ սկզբունքներով է, արդար է, թե չի արդար, Չէ, արդար է, որ ձեր 6-7 միլիոնը ձեր օրինակ ենթակայության գործող բժիշկներից շատերի օրինակ 2 տարվա աշխատավարձն է, 2 տարվա։ Իմ ենթակայությամբ աշխատող բժիշկներ ունենք, որոնք ստանում են այս պարգևավճարի կրկնակին մեկ ամսվա ընթացքում։ Հիմա դա արդար է։ Բարդ վիրաբույժներ են, այո, արդար, եթե բարդ վիրաբույժ են։ Շատ լավ է, այո, արդար է։ Հասկացանք, բայց նույն պոլիկլինիկական օղակի աշխատողներ 152 000 են ստանում։ Պոլիկլինիկական օղակի աշխատակիցների աշխատավարձերն էլ վերջին տարիներին բոնուսների համակարգով էականորեն աճել է եւ աճելու է հաջորդիվ։ Բայց ոչ 5-6 միլիոն։ Այո։ Ապահովագրության շրջանակում, այսինքն կամ հիվանդությունների կամ ընդհանուր առմամբ տարվա գնահատման Չափաքանակները վերաբերվում են ծառայությունների քանակներին, փոխհատուցման առավել գներին եւ այո, որոշ ծառայություններ կան տարեկան լիմիտ։